go. Amen. Alo, Costel, George. Այսօր մեծի պահոց ունսկեսը քայլ ու երկրորդ իրակին է եւ այն իր անվանումն ունի կոչվում է արտաքսման իրակին։ Հիշողությունն է մարդկության այն անվանի այն իրադարձության, որ դրախում բերկության հազվարդ ուրախության մեջ ապրող մարդը մեղքի պատճառով զրկվեց աստվածտեսությունից և արտաքսվեց դրախտի հավիտենական երանությունից։ Անմահության փոխարեն վաղ ժառանգեց առաջական այն հրամանով, որ Աստված ասաց. «Հող ես ու պիտի հողին դառնաս»։ Սիրելներս, շատերն այսօր թուրի մածաբար կամ չիմանալու պատճառով հետևյալն են ասում. «Մարդս մի մեղք էր գործել, Աստված ինչու այդքան խիստ պատժեց»։ Թող հնարավորություն տար կամ թող ներեր այդ մարդուն։ Սիրելի հավատացյալներ, Աստված մեզ ազատ է ստեղծել և բանական է ստեղծել։ Եվ այդ ազատությունն ու բանականությունը քեզ պետք է օգնեն, որպեսզի քո մեղքը դիտակցես, դրանից հրաժարվես, ապաշխարության Աստծո ներման ու ողորմության ազատանաս։ Աստված մարդուն այդ հնարավորությունը տվեց, երբ որ հարցրեց, ուր ես Ադամ, Ադամը ինչ պատասխանեց. Մեր գեյ, քանի որ ամաչեցի և թաքնվեցի, լսելով հոգոտնաձայները, որ դրախտում շրջում ես։ Եվ Աստված ասեց, ով քեզ ասաց, որ դու մեր ես, չլինի կերար այն պտղից, որը արգելված էր քեզ համար։ Մարդը իր մեղքը զղջալու, մեղքի համար զղջալու, ներում հայցնու փոխարեն փորձեց իր արարքը արդարացնել, մեղադրելով նախ կնոջը և ինն էլ իր հերթին մեղադրեց օձին, որ իրեն խաբեց։ Ամեն անգամ, սիրելիներս, երբ մենք մեղք ենք գործում և փորձում ենք մեր մեղքը արդարացնել այս կամ այն պատճառով, մենք մեղավոր ենք անում Աստծուն։ Ինչպես որ Ադամն ասաց կինը, որ դու տվեցիր ինձ, ասես թե մեղադրում էր Աստծուն դու ասելով, եթե կինչ տայր ինձ, ես մեղք չէի գործել։ Եվ օձը ինձ խաբեց, ասաց Եվան, եթե դու օձին չստեղծեիր, նա ինձ չէր խաբել։ Սիրելներս, մինչ մենք միմյանց մեղադրում ենք, մինչ մենք մեր մեղքը փորձում ենք արդարացնել, մենք դրանով ավելի ենք հաստատվում մեր մեղավոր ընթացքի մեջ։ Միշտ էլ մեղքից հետո Աստված մարդուն ապաշխարելու հնարավորություն է տալիս։ Միշտ էլ սատանայի հետ երկխոսելուց հետո Աստված է սկսում քո հետ երկխոսել, հետ պահելու համար, զղջալու համար, ապաշխարելու համար։ Բայց միշտ չէ, որ մարդը Աստծուն ազնի և անկեղծ ասում է. «Ներիր ինձ, Հայր, մեղ գործեցի քո և քո արարչության համար»։ Ինչպես որ անառակ որդին իր մեջ ասեց. «Հայր մեղա, հերքինս և հերքին»։ Սիրելիներ, արտաքսման կիրակի խորհուրդը մեզ հիշեցնում է ոչ միայն դրախտից արտաքսման մասին, այլ մեզ հուշում է, որ մեղքից հետո, արտաքսումից հետո ապաշխարությամբ կարող ես կրկին վերադառնալ դրան։ Կարող ես կրկին դառնալ դեպի քո հայրական տունը, քո համար նախասահմանված վայրը, որը Աստծո արքայությունն է։ Դրա համար Աստված մեղքից հետո, չնայած որ խոստացել էր մարդուն, այն օրը երբ ուտես մահկանացու կդառնաս, մեղքից հետո միանգամից մարդու դատավճիռը չկայացրեց նրան սպանելու, այլ նրան բնակեցրեց բերկության դրախտի առաջ, որպեսզի մարդ իր աչքի առաջ միշտ ունենալով դրախտի բերկությունը, ձգտում ունենա իր մեջ այնտեղ վերադառնալու համար։ Բայց ինչ է ասում ընթացքը մեր պատմությանը։ Այնքան մարդիկ իրենց մեղքի մեջ առաջացան, այնքան մեղքը շատացավ, որ Աստված որոշեց ջրհեղեղով այն մաքրել։ Տեսնում ենք, առաջին մեղքին հաջորդում է մեկ ուրիշ մեղք։ Կայենը սպանում է իր եղբորը Աբելին,
նախանձի պատճառով, չարության պատճառով։ Այս մեղքի հիմքում էլ սատանան էր, բայց այս անգամ ոչ թե օձի տեսքով, այլ նախանձի, մտքի, չարության տեսքով։ Մոտեցավ և մտքի տեսքով խոսեց Կայենի հետ, նրա սրտի մեջ չարություն նախանձ դրեց և նա ձեռք բարձրացրեց իր եղբորը։ Այսօր էլ չարը շատերիս մոտենում հենց մտքի տեսքով, այս կամ այն վատ միտքը տալով։ Ինչու է քարևանը հարուստ իսկ ոչ, ինչու է վատ մարդը ապրում, իսկ քո ազնիվ և սիրելի հարազատը մահացավ, ինչու է Հայաստանում կյանք այսքան դժվար, իսկ մի ուրիշ երկրում ավելի լավը, և այդ մտքերի միջոցով սկսում է քեզ ստրկացնել, իր ծառան դարձնել, միտքը միայն մտքով չի սահմանափակվում, երբ որ դու սկսում ես երկխոսել այդ մտքերի հետ, դա գործ է դառնում, և չարություն է ծնվում։ Եկեղեցու հայրերն ու վարդապետներն ասում են, որ մեղքը օրորոցի մեջ պիտի սպանես, սաղմային վիճակում, և դեռ այն միտք է քո գլխի մեջ, որպեսզի այն գործ չդառնա։ Սատանան ինքնին չարիք կամ բարիք գործել չի կարող, որովհետև ինքը հոգի է։ Սատանան չարիք գործում է իմ ձեր ձեռքերի միջոցով, իմ և ձեր ոտքերի միջոցով։ Սատանան մարմին չունի, մենք ենք նրան մարմին տալիս, և որ ընդունում ենք մեր ներսում նրան։ Բայց եվ այնպես սիրելիներ, Սատանայից հրաժարվելու ճանապարհն էլ Աստված մեզ ցույց տվեց, ապաշխարությունը, զղջումը, գիտակցումը մեղքի, ազնվությունը, անկեղծությունը, քաջությունը այն խոստովանելու համար և դրանց հետ կանգնելու համար։ Եթե մարդս միայն սահմանափակվի իր մեղքը խոստովանելով, դա բավարար չէ, որպեսզի դու ներման արժանանաս, դու նաև պետք է փոխհատուցես քո գործած մեղքի համար։ Չարիք ես գործել, ուրեմն պիտի բարիք գործես, դրա հակառակն այդպիսին է։ Աստված ասում է այսօր վավետարան մեջ, չարին չարով մի հակադարձի, չարին բարության պիտի հակադարձես, որպեսզի չարիքը վերանա, բարությունը շատանա։ Անգամ ասում է ձեզ անիծողների համար աղոտ կարեք, օրհնեք նրանց։ Ինչու է այդպես ասում Տերը, որպեսզի աշխարհում չարիքը չշատանա, այլ բարությունը լինի։ Խաբարը ինչով է փառատվում, ինչով է հաղթվում, հույսով։ Խաբարը խաբարով ավելի կթանձրանա, իսկ մի կայծ հույսը մի ամբողջ թանձր խաբար է ցնում։ Մեր շրջապատող չարիք աշխարհում, խաբար աշխարհում մենք կարող ենք լինել այդ կայծ հույսը մեր բարի գործերով, որ այն պետք է ցրի, այն պետք է գիշերը ցերեկ դարձնի։ Սիրելիներս, այսօրվա խորհուրդը արտաքսման կիրակի, թերևս անկոպ սա է, որ մարդս մեղքի պատճառով զրկվեց Աստված տեսության հնարավորությունից, արտաքսվեց լուսեղեն փառքից, անմահության փոխարեն մահ ժառանգեց առարճականային խոսքով, ինչպես արդեն ասացինք, հողը երբ պիտի հող դառնաս։ Բայց սա ոչ թե պատիժ է, այլ նա սա առարչական, այսպես հայրական խնամքի ուրիշ արտահայտված ձև էր, այլ կերպ արտահայտված ձև էր։ Հողին դառնալուց հետո հարության այնտեղից վերստին ծնվելու առիթ ունեցան, հարության խորհրդով սիրելիներս, հողին չմնացին, հողից ծնվելու խոստում ունենք, այն է Սուրբ հարությունը։ Սուրբ Պողոս Առաքյալի թղթերում պիտի ասի, եթե չեք հավատում մեռելների հարությանը, ուրեմն չեք հավատում, որ Քրիստոս է հարություն առել, եթե Քրիստոս հարություն չի առել, ձեր հավատն ինքնախաբեություն է։ Մենք հարության խոստման ժառանգներն ենք սելնել մկրտությամբ Սուրբ ավազանից։
Տերը մեր հարության, մեր անմահության համար մահացավ։ Երեք օր գերեզմանում մնալուց հետո հարության մեզ անմահության խոստում ու երաշխիքը տվեց։ Բայց այնպես չէ, որ սիրելիներ, մենք պետք է կրաւորական դիրքից հետևենք, թե ինչպես է Աստված մեզ փրկում։ Մենք էլ պիտի մասնակից լինենք մեր փրկության։ Մեր մասնակցությունը մեր բարի գործերով պիտի լինի։ Մեր ճանասիրությամբ պիտի լինի։ Մեր ցանկությամբ պիտի լինի։ Մեր հավատքով պիտի լինի, սիրելիներ։ Եկեղեցու հայրերն ասում են, Աստված մարդուն ստեղծել է առանց մարդու, բայց մարդուն չի կարող փրկել առանց մարդու։ Մարդը պիտի ցանկանա, որ Աստված իրեն փրկի, որովհետև մարդը ազատ է։ Առանց ցանկանալու Աստված քո կյանքում չի ներգործել։ Ժամանակի սոֆիստները ծաղրում էին քրիստոնյաներից, ասում էին, ձեր դավանածն Աստվածն ամենակարող է, այդ դեպքում թո մի քար ստեղծի, որ ինքը չկարողանա բարձրացնել։ Եթե այդ քարը չկարողանա ստեղծի, կնշանակի Աստված նկար է, ամենակարող չէ։ Եթե քարը ստեղծի, բայց չկարողանա բարձրացնի, նորից պիտի նշանակի, որ Աստված նկար է, ամենակարող չէ։ Ծուղակ հարց է սա։ Եվ այս հարցին պատասխանեց Օգոստինոս Երանելին, ասելով, Աստված այդ քարի ստեղծել է եւ այդ քարը մարդն է։ Սիրելիներս, Աստված մեզ փրկի, երբ որ մենք ենք ուզենալ, որ Աստված մեզ փրկի։ Եվ ուզենալը միայն ցանկությամբ չի սահմանափակվում, այլ գործով է արտահայտվում։ Օգոս Առաքյալն ասում է, հավատն առանց գործերի մեռած է։ Դրանից արտաքսյալ մարդու կյանքը այս նպատակով պիտի ապրի մարդը։ Կրկին դրախտ վերադառնա, հավատքի գործերով նպաստել, որպեսզի Աստված քեզ փրկի։ Ասածս գուցե խոր թվա ձեր ակարդներին, պիտի օգնեք, որ Աստված ձեզ փրկի։ Ձեր գործերով պիտի օգնեք, որ Աստված ձեզ փրկի։ Մինչև ջրեղեղ մարդիկ կարծում են իրենք անմահ են, ամենաերկարակյաց հիշում է Մաթուսաղան 969 տարի ապրեց։ Ջրեղից հետո մարդու կյանքի սահմանը կրճատվեց առավելագույնը թողնվելով 120 տարիները։ Սա էլ առաջական հայրական խնամքի արտահայտություն է։ 1000 տարի ապրող մարդը իրեն անմահ էր կարծում։ Եվ ինչ ուզում անում է։ Իր համար մեղքը դարձել է կենցաղի անբաժան մասը։ Եվ առանց մեղքի իր կյանքը չէր պատկերացնում այդ մարդը։ Առողջ։ Եվ 120 տարի ապրող մարդը այլևս մահ իր աչքի առաջ է դնելու։ Եվ մահը տեսնող մարդը անմահության մասին է սկսում մտածել։ Անգամ մեր բանավության մեջ էլ հեքիաթներում էլ անմահությունը մեծ տեղ է գրավում։ Մարդիկ գնում են անմահական աղբյուր գտնելու, անմահական, չգիտեմ, պտղիշ ճաշակվելու համար։ Ձերներս, մեզ հեռու գնալ պետք չի, անմահության պտուղը այնտեղ Սուրբ Կորանի վրա է, Սուրբ Հաղորդությունը, որից երբեմն մենք մեզ զրկում ենք, չիմանալով, չհասկանալով։ Եթե հայտարարվի, որ Արարատ քաղաքում ինչ որ հայտնի ռոք խումբ է եկել եւ իր համերգն է դրել, բոլորն այնտեղ կլինեն ասած ժամին։ Ամեն կիրակի եկեղեցու զանգերը հայտարարում են, որ Քրիստոս երկնքից իջնելու է երկիր ձեզ հանդիպելու համար։ Ո՞ւր եք դուք։ Այս կիրակի ժամանակ չունենք, հաջորդ կիրակի կայցել։ Տերյան ջան, եկեղեցի եմ գնացել, մում եմ վառել։ Պետք չի մշակութային քրիստոնյա լինել, մում վառելով, մատավ անելով, եկեղեցու պատեր համբրելով ոչ ոք չի փրկվում։ Փրկությունը հավատքի եւ հավատքի գործերի մեջ է, եւ փրկությունը Սուրբ Հաղորդությունն է, հավիտենական կյանքի պտուղն է, անմահության պտուղն է, որից ամեն հավատացյալ պետք է ճաշակվի։
ժամանակին ամենածանր մեղքի համար մարդու ամենածանր պատիժն էին սահմանում, եթե գիտեք որն էր դա հաղորդությունից զրկելը։ Դատական իշխանությունը եկեղեցուն էր պատկանում, եւ ամենածանր մահապատիժ ծանր պատիժ հաղորդությունից զրկելն էր։ Այսօր մեծ մասը մեր ազգի կամավորապես էր են հաղորդությունից զրկել, ցավոք եմ ասում։ Սիրելներս, երկրի վրա դրախտը եկեղեցին է, ուր կենաց ծառը և դրանից կախված պտուղը Սուրբ հաղորդությունը։ Դրախտը հեռում չի, ինչպես Տերն է ասում, նախ ձեզանից յուրաքանչյուրի ներսում է։ Առակած գիրքն էլ է այնպես ասում, եթե արդարությունը փնտրես, այն հեռու չէ, քո դռան առաջ է։ Միայն ցանկությունը տեսնելու ունենալով արդեն հնարավորություն է, որ Աստված քեզ այդ ամենին արժանացնի։ Զաքեոսի օրինակով, մինչև Զաքեոսը Քրիստոսին կտեսներ, նա ծառեր բարձրացել, որ Քրիստոսին տեսներ, չէ՞, կարճասակ է։ Մինչև ինքը Քրիստոսին կտեսներ, Քրիստոսն արդեն իրեն տեսավ։ Այդ հազարանոց ամբոխի մեջ նկատեց Զաքեոսին, ով շատ էր ուզում տեսնել Քրիստոսին։ Այսօր ձեզանից յուրաքանչյուրն է, եթե ցանկանա Քրիստոսին տեսնել, Քրիստոս առաջինը պիտի տեսնի քեզ։ Եվ ինչպես որ Զաքեոսի տանը գիշերեց Քրիստոս, այդպես էլ քո տանը կգիշերի։ Բայց դու պետք է սովորես հրաժարվել, ինչպես որ Զաքեոսը։ Զաքեոսի մեղքը ո՞րն էր, իր հարստությունը, որ ապօրինի ձևով էր հավաքել։ Եվ նա դրանից հրաժարվեց, տվեց աղքատներին, եւ ու որ հանրավի էր հարստահարել, քառապատի քաղցրեց։ Այդպես նաեւ ձեզանից յուրաքանչյուրը մեղքից պիտի հրաժարվեք, որը ձեր հարստությունն է, ասես թե, որտեւ երբեմն այդ մեղքերը այնպես խնամքով են քաղցնում մեր ներսում, դրանից պիտի հրաժարվես, որպեսզի Աստծուն ընդունես, որպեսզի Աստված գիշերի քո տան եւ ասի. Այս մարդն էլ Աբրահամի զավակը, այսօր այս տունն էլ բրկություն տեսավ։ Խոսքս պիտի ամփոփեմ, չերկարացնեմ, սիրելիներ, արտաքսման խորհուրդը պիտի ցանկություն առաջացնի ձեր մեջ վերադարձի մասին։ Ինչպես որ Աստված նպատակ դրեց մարդուն, ասելով կգնաս, երես իդ կրտնիքով հացդ կվաստակես, կնոջն էլ ասաց, երկուքից ավերով պիտի զավակ ծնես, ապաշխարություն էր սա։ Եվ հերու չապրեցրեց, ապրեցրեց դրախտի դիմաց, որպես անդադար իր հայացքի մեջ ունենար դրախտը և դրա կարողությունը ստանալ։ Այդպես էլ նաև մենք պիտի մեր այս կյանքն ապրեն այդ կարոտը մեր սրտում։ Երբ որ մեկին կարոտում ես, ինչքան ես չես սպասում, որ դա հանդիպես, ամեն ինչ անում ես, որ իրան տեսնես, այդպես էլ նաև մեր սրտում պետք է արտասնենք դրախտի կարոտությունը, որպեսզի ձգտենք այդ ցանկությամբ դրախտ հասնել։ Եվ դրախտը, ինչպես արդեն ասացինք Ավետարանի խոսքով, հեռու չէ այդ մեր սրտում։ Երբ որ այնտեղ մեղքը մաքրեք, ակամայից արդեն դրախտը կհանգնի։ Աստված ձեզ ուրացնի, Սուրբ Հոգու շնորհները, Հայր Աստծո ողորմությունը և Քրիստոս Սերը ամենքի, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Ամեն չորեքշաբթի ուրբաթ օրերին շարունակում ենք մեր փոխումները և ամեն օր առավոտ ժամը 10-ին, երեկո ժամը 5-ին, ժամ ընդգծումները, բացի երկուշաբթի օրերից, որը